Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումն է, ես Նատալի Օսյանն եմ, բարև ձեզ։ Անցնող շաբաթը մարզպետանում կրկին սկսվեց աշխատանքային խորհրդակցությամբ ու մի շարք հանձնարարականներով, դրանց թվում են թիմ ընտրությունների հետ կապված հետևողական աշխատանքը, համայնքային հողերի տնօրինման ճիշտ կազմակերպումը, մարզի կապիտալ շինարարությունը։ Մարզպետը խորհրդակցությունը սկսեց առաջիկա թիմ ընտրությունների հետ կապված տարբեր հանձնարարականներով։ Հարկավոր է հետևողական լինել նաև գույքագրման ճիշտ կազմակերպման ու դուրսգրմանը։ Սեփական եկամուտների հավաքագրման մասով նախորդ ամիսների մարզպետի հանձնարարած աշխատանքն ու անհատական մոտեցումը ոչ 100%-ով, բայց տվել են սպասված արդյունքը։ Հանձնարարվեց պահել դրական ցուցանիշը, ավելացնելով հավաքագրման տեմպերը։ Կապիտալ շինաշխատանքներից երկրորդ հրատապով 5 օբյեկտ է կառուցվում։ Պրոբլեմայինը միայն Գարգարի մանկապարտեզն է։ Աշխատանքների ծավալով հետ է ժամանակացույցից։ Մնացածը մինչև ամսվա վերջ կհանձնվեն շահագործման։ Մարզպետը հանձնարարեց ուշադրություն դարձնել մարզպետարանի ենթակառուցվածքների արտաքին տեսքին։ Միայն վերանորոգումը հարցի լուծում չէ, նույնը նաև գյուղապետարանները։ Եթե համայնքի ղեկավարը աչք է փակում, մենք չենք փակի։ Պատկերացրեք, որ սկսած շենքի սանիտարական վիճակից, շենքի շրջակայքից, կարելի ասել փնթի վիճակ։ Սա գալիս է առաջին հերթին տնօրենից, տվյալ կառույցի ղեկավարից։ Հատկապես առողջապահություն եւ կրթություն։ Բոլոր մեր ենթակառույցների, տնօրենների առիթի դեպքում ընդհանուր խորհրդակցությունների ժամանակ զգուշացնում եք, որ ուշադրություն դարձնեն տվյալ տարածքների մաքրությանը։ Հասկացանք, մեր ենթակառույցների մեծ մասը վերանորոգման կարիք ունի։ Բայց եթե վերանորոգման կարիք ունի, դա չի նշանակում, որ պիտի փնթի վիճակ լինի։ Գյուղմթերքի մթերման հարցը եւս մտահոգող է։ Օրինակ Ճոճկան համայնքի ղեկավարը դիմել է մարզպետին, որ գյուղում մեծ քանակությամբ գյուղմթերք կա նաև իրացման խնդիր։ Մարզպետը հարցով կդիմի գյուղնախարարություն։ Գորամիրյան, Ժան Գալստյան, մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ նաև մարզխորհրդի հերթական նիստն էր, որի ընթացքում քննարկվեցին տարվա այս շրջանում մարզի համար օրախնդիր մի քանի հարցեր։ Աննա Պեչենևսկայան է մասնակցել մարզխորհրդի հերթական նիստին։ Մարզխորհրդի նիստի օրակարգի առաջին հարցը մարզի համայնքների բյուջեների 6 ամիսների սեփական եկամուտների կատարման մասին տեղեկատվությունն էր, այն ներկայացրեց ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովհաննիսյանը։ Մարզի 2012 թվականի տարեկան աշխատանքային պլանով նախատեսված միջոցառումների առաջին կիսամյակի մոնիթորինգի, գնահատման, համայնքներում միջազգային ծրագրերով իրականացված եւ նախատեսված աշխատանքներից խոսեց զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Ֆրանսիայի Պրովանս-Ալպ-Կոտ d'Azur ռեգիոնալ խորհրդի եւ մեր մարզի համագործակցության հիմքերը կայուն են։ Ավելի քան 500,000 եվրո ֆինանսավորմամբ մարզում բազմաթիվ ծրագրեր են իրականացվել։ Հայտարարություն եղավ աջակցություն Լոռու մարզի համայնքներին բարեգործական հիմնադրամի, ինչպես նաեւ Լոռու մարզպետի խորհրդականի կողմից։ Լևոն Ասլանյանը խոսեց մարզպետանի պատվիրակության Վիտեբսկ այցի մասին։ Տեղեկացրեց համայնքապետերին, որ 3 քաղաքների Ալավերդի, Սպիտակ եւ Վանաձոր եւ Բելարուսի 3 քաղաքների միջև բարեկամության եւ համագործակցության հուշագիր է ստորագրվել։ Նախատեսված է նաեւ Վիտեբսկի պատվիրակության պատասխան այցը։ Ասլանյանը խոսեց նաեւ Վանաձոր Քիմպրոմի վերագործարկման մասին, մինչև հաջորդ գարնանացան կոմբինատը պետք է տա տեղական պարտանյութի առաջին խմբականակը։ Աննա Պեչենևսկայա, Վազգեն Մինասյան, մարզպետանի ժամ։ Հուլիսի 28-ից 29 մարզի 100 հոգանոց պատվիրակությունը մարզպետ Արթուր Նալբանդյանի ղեկավարությամբ Հայաստանի մարզեր Արցախ բարեկամական կապերի ծրագրի շրջանակներում այցելեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Պատվիրակության կազմում էին մարզպետանի ղեկավար աշխատողներ, մարզի տարբեր ստորաբաժանումների եւ ծառայությունների ղեկավարներ, Ալավերդու քաղաքապետանի, ACP եւ Թեղուտ ընկերության աշխատակիցներ։ Մեր պատվիրակությունը եղել է Ստեփանակերտում, հանդիպել Արցախի ղեկավարայրերի հետ, մասնակցել լոռեցիների այցելության հետ կապված տոնական միջոցառմանը։ Հաջորդ օրը մեր պատվիրակները եղել են Մարտակերտում, հանդիպել են Մարտակերտի վարչակազմի ղեկավարների հետ, նրանց են հանձնել տարբեր նվերներ, ապա այցելել են Վալեքս խմբի Դրամբոն գյուղում գտնվող Base Metals ընկերություն։ Ի դեպ այցելությանը կազմակերպական ու ֆինանսական աջակցություններ ցուցաբերել Վալեքս խումբը։ Արդեն երրորդ անգամ Լոռու մարզի պատվիրակությունը Արցախում է Հայաստանի Հանրապետության մարզերի եւ Արցախի վարչական շրջանների առավել սերտ բարեկամության եւ համագործակցության ծրագրով։ Մեր մարզը Մարտակերտի շրջանի հետ ստորագրել է բարեկամության ու համագործակցության պայմանագիր։ Բարեկամությունն ու տնտեսական տարբեր ոլորտներում համագործակցությունը ել ավելի ամրապնդելու նպատակով էլ բարեկամության կամուրջներ խորագրով Արցախում էր Լոռու մարզի պատվիրակությունը մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ եւ թեմի առաջնորդ Սեպու arczepiskopos Չուրջյանի առաջնորդությամբ։ Պատվիրակության կազմում էին մարզպետարանի, Ալավերդու քաղաքապետարանի, ACP եւ Թեղուտ ընկերության ներկայացուցիչներ, մտավորականներ։ Պատվիրակության առաջին կանգառը Շուշիում էր, որտեղ Սուրբ Ղազանչեցոնց եկեղեցում բոմբարությունից հետո լոռեցիներն ընդհանրական աղոթք արեցին հանուն Հայաստանի ու Արցախի խաղաղության, հանուն հայ ժողովրդի բարօրության։ Ապա պատվիրակությանը ընդունեց Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Ցանկացած միջամտություն այդ շրջանի կյանքում բնականաբար իր ազդեցությունն է թողնելու շրջանի զարգացման
զարգացման գործում, հետևաբար եւ շահագրգռված եմ եւ պատրաստ եմ ամեն կերպ նպաստելու, որպեսզի այդ մեր համատեղ աշխատանքը լինի արդյունավետ եւ կարծում եմ դրա համար բոլոր նախադրյալները ստեղծված են։ Այս պայմանությամբ Վալերի Ջանբեկը իր գործընկերների հետ միասին նախապատրաստվում է հաջորդ կարևորագույն քայլը կատարելու Կաշենի հանքավայրի շահգործման հետ կապված։ Նախագահի մոտ պաշտոնական ընդունելությանը հաջորդեց Ստեփանակերտի մշակույթի կենտրոնում լոռեցիների ու Արցախի արվեստագետների մասնակցությամբ համատեղ միջոցառում, որտեղ ներկա են ԼՂՀ վարչապետը եւ մշակույթի նախարարը։ Այս վերջին տարիներին արդեն մի շարք ծրագրեր համատեղ իրականացրեցինք, ինչի արդյունքում այդ կապերը ավելի ակտիվացան եւ այսօր ես շնորհակալ եմ, որ նաև այս մեծ խումբը եկավ Արցախ։ Մարդ պետք է ճանաչի իր երկիրը, իսկ երկիրը չի սահմանափակվում գյուղով կամ շրջանով կամ մարզով եւ այս այցելությունները թույլ են տալիս, որ արցախցին ծանոթանա Հայաստանի մարզերի հետ, Հայաստանի մարզերի բնակիչների Արցախին։ Համատեղ համերգին ելույթներ ունեցան մանկապատանեկան դասական Եվրատեսիլի այս տարվա հաղթող Նարեկ Գազազյանը, Եվրատեսիլի հաղթող Վլադիմիր Արզումանյանը, Արցախի պարիպետական համույթը։ Իդեպ համույթը օրեր առաջ էր մասնակցել Ալավերդու հանքագործի ու մետալուրգի օրվան նվիրված տոնակատարությանը։ Այս անգամ պարում էին միայն աղջիկները, քանի որ տղաների մեծ մասին զորակոչել էին բանակ։ Եվ չնայած դրան աղջիկների պարը կրկին խրոխտ ու ոգևորիչ էր։ Այնուհետև Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը ներկայացրեց հեքիաթ մեծերի համար ներկայացումը, որը բեմադրվել է Հովհաննես Թումանյանի հեքիաթների մոտիվներով։ Մշակութային միջոցառումը եզրափակվեց, իսկ հյուրերին սպասում էր պաշտոնական ճաշ, որի ընթացքում լոռեցի նկարիչները 12 նկար նվիրեցին նոր ձևավորվող Արցախի պետական պատկերասրահին։ Հաջորդ օրը Լոռու մարզի պատվիրակությունը եղավ բարեկամ Մարտակերտի շրջանում, որտեղ նրանց ընդունեցին աղվանդական աղուհացով, այնուհետև հյուրերին ընդունեց Մարտակերտի վարչական շրջանի ղեկավար Լևոն Չալյանը։ Հանքարդյունաբերության սկիզբը դրվեց Արցախում, որը բավականին լուրջ խթան հանդիսացավ սոցիալ-տնտեսական զարգացման բնագավառում, ինչպես Արցախի հանրապետության, մասնավորապես Մարտակերտի շրջանի։ Այն առումով, որ ստեղծվեց 1200-ից ավելի աշխատատեղեր։ Բարեկամ լոռեցիները դատարկաձեռն չեն եկել հացահատիկի զտիչ եւ աղտանիչ սարքավորում, որը խիստ անհրաժեշտ է վերջին շրջանում հիմնականում հացահատիկի ցանցով զբաղվող Արցախի գյուղատնտեսությանը։ Նաեւ անհրաժեշտ գրականություն եւ լոռեցի նկարիչների ստեղծագործական աշխատանքներ, որ նվիրվեց Մարտակերտի վարչական շրջանի ղեկավարին։ Եվ գրականությամբ են կոժանդակել Մարտակերտի դպրոցներին եւ համակարգչային տեխնիկայով, այնքանով ինչքանով որ հնարավորություն է ստեղծվել մեզ համար։ Մարտակերտ քաղաքում էր պատվիրակները ծաղկեպսակներ դրեցին Արցախյան հերոսամարտի զոհերի հուշարձանին, եղան նաև Ազատամարտի թանգարանում, այնուհետև Մարտակերտի մշակույթի պալատում հավաքված հանդիսականի եւ զինվորների ներկայությամբ վարչակազմի ղեկավարը ողջունեց հյուրերին, ապա մեր պատվիրակության մի քանի անդամներ պարգևատրվեցին նրա կողմից։ Ելույթ ունեցան մարզպետ Արթուր Նալբանդյանը, թեմակալ առաջնորդ Սեպու եպիսկոպոս Չուրջյանը։ Մարտակերտ ժամանած հայրենակիցների հետ հանդիպման էին եկել նաև լոռեցի զինծառայողներ։ Սրտանց բարվում եմ մորս, մամ ջան, ստե շատ լավ է, չանհանգստանաս, այդ ապրեսյակից կգաս, կտնաս կտղեն ոնց զինվորա։ Սաղիդ բարվում եմ, սաղիդ շատ կարոտել եմ։ 10-րդ դարում լոռեցի մի քանի մեծատոհմիկներ եկան եւ հիմնեցին Արցախի մելիքությունները։ Իսկ ուղիղ 10 տարի առաջ Արցախ եկան լոռեցի հանքագործները, Վալեքս խմբի ընկերությունների կողմից հիմնադրվեց Base Metals ընկերությունը։ Ներկայում էլ Base Metals ընկերությունը Լեռնային Ղարաբաղի ամենախոշոր հարկատուն է եւ խոշոր արդյունաբերական ձեռնարկությունը։ Հայաստան-Արցախ եւ Լոռի Մարտակերտ բարեկամության կամուրջը հիմա ամուր է նաեւ շնորհիվ Վալեքս խմբի ընկերություններին։ Ես համոզված եմ, որ հայության ապագան հաջող ապագան կտրուկ կապված է Ղարաբաղի դրական զարգացումից։ Եվ դա մեր միակ հաղթանակն է վերջին 6.500-ամյակներում եւ այդ հաղթանակի գուրգորելը, պահպանելը եւ զարգացնելը զուտ դեր ճակատագիրն է։ Եթե մենք ուզում ենք իսկապես որպես ազգ, մրցունակ ազգ ունենանք ապագա։ Ես միշտ նշել եմ, որ մենք խնդիր ունենք Արցախը ճանաչելու, ինչպես նաև Արցախը խնդիր ունի Հայաստանը ճանաչելու։ Այս փոխադարձ այցերը իհարկե հրաշալիորեն նպաստում են այդ խնդիրը աստիճանաբար լուծելու։
Base Metals ընկերությունում եւս լոռացիներին հյուրընկալեցին սիրով, որտեղ պաշտոնական ճաշին մասնակցում էին Արցախում ընթացող քանդակի սիմպոզիումի արտասահմանցի ներկայացուցիչները, որոնք կենաց բարձրացրին հայ ժողովրդի եւ նրա մշակույթի համար։ Այս սիմպոզիումի հովանավորների շարքում է Valex խմբի Base Metals ընկերությունը։ Պաշտոնական ճաշին հաջորդեց այցելությունը Դադիվանք, որտեղ լոռեցիներն աղոթք բարձրացրին հայ առաքելական եկեղեցու սրբերից մեկի Դադի գերեզմանին, իսկ թեմակալ առաջնորդն իր հուզիչ խոսքով ամփոփեց այցելություն ուխտագնացությունը։ Ձեզանից յուրաքանչյուրը շատ լավ գիտի, թե քրիստոնեական մեր տաճարները հոգևոր եւ աշխարհի ինչ նշանակությամբ են կառուցված։ Առաջինը նախ հոգևոր իմաստը խորն է, լուսավորություն, քրիստոնեական վարդապետություն քարոզելու նկատառումով։ Հերթական այցելությունը ավելի սերտացրեց Լոռի Մարտակերտ բարեկամական կապը շատ լոռեցիների, որոնք առաջին անգամ էին Արցախում, հնարավորություն տրվեց ճանաչելու երկրորդ հայրենիքը։ Հիմա արդեն մենք մշակութային մասին ենք մեծ ուշադրություն դարձնում, ինչպես նաև ներքին туриզմի զարգացմանը, որը մեզ համար շատ կարևոր է։ Շատ ենք կարևորում, որովհետև մենք ինքներս պետք է առաջին հերթին ճանաչենք մեր հայրենիքը։ Ես համոզված եմ, որ փոխադարձ այցելություններից կծնվեն նոր ծրագրեր, նոր մտքեր, նոր գաղափարներ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նշում է, որ առաջիկայում պաշտոնական այցով Լոռիում կլինի նաև ԼՂՀ նախագահ Բակո Սահակյանը, Մարտակերտի վարչական շրջանի պատվիրակությունը։ Մերիկ Օլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ Արթուր Նալբանդյանը կրկին համայնքներում էր։ Գուգարկի տարածաշրջանի բնակավայրերում մարզպետը ծանոթացավ համայնքների համաչափ զարգացման ծրագրով իրականացվող աշխատանքներին։ Համայնքների ղեկավարները մարզի ղեկավարներին ներկայացրին նաև իրենց համայնքների առջև ծառացած այն խնդիրները, որի լուծման համար զարգացման 4-րդ ծրագրից ֆինանսական միջոցներ են հայցում։ Մարզպետը անում էր Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության ծրագրերի իրականացման գրասենյակի ղեկավար Գագիկ Խաչատրյանը։ Գյուղնախարարությունը շարունակում է իրականացնել ծրագրեր, որոնք կոչված են ապահովելու գյուղատնտեսության բազմաճյուղ զարգացումը։ Գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագիրը նպատակ ունի արոտավայրերը դարձնել հասանելի բնակչության համար, ստեղծել մթերման բարենպաստ պայմաններ, կենդանիներին ապահովել ձմեռային կերի անհրաժեշտ բազայով։ Մարզպետն ու գյուղնախարարության պաշտոնյան հանդիպում ունեցան Մոտկոյի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ, որտեղ արդեն իրականացվում է ծրագիրը։ Բացի համայնքների ներդրումից կա նաև պետական ներդրում։ Սա նույնպես պետք է նպաստի այս տարածաշրջանում անասնապահությանը զարգ տալուն։ Քննարկվեցին ներդրումների հետ կապված մի շարք հարցեր։ Համայնքներ կային, որ ֆինանսական խնդիրներ ունեին, ներդրումներն ուշանում են։ Տրվեցին հանձնարարականներ, որ ժամկետներում տեղավորվեն։ Փոքր համայնքներում, որ 10,000-ից ծրագրությունների դերը փոքր է, 10,000-ից հասնում է մինչև 30-33,000 դրամ։ Դա մի հատ մեծ գումար չի։ Ուղղակի պետք է որ համայնքի ղեկավարները մեր ֆերմերների հետ այդ կոլեկտիվ տնտեսությունը ոսկորը ղեկավարի հետ ինչքան հնարավոր է ակտիվ այդ մարդկանց հետ աշխատել։ Իսկ հնարավոր չէ մեկին մի քանի տարով տալ, նույնիսկ մի քանի ժամով չեմ տա։ Թարլան գործը կտանեք, կաշին ու կոտոշները կբերեք, ես ձեր ֆերման գիտեմ։ Մենք նրա համար հատուկ պայմաններ կստեղ, հատուկ պայմանները ձեր կովերի համար ստեղծեք, որ օրեկան այսքան կաթ են տալիս։ Ի տարբերություն Ոսկե ցլիկը հայտնի ֆիլմի, Ագրոհոլդինգ Արմենիա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը դեմ չէ իր ոսկե ցլիկները մի քանի տարով հանձնել Լոռու մարզի գյուղացիական տնտեսություններին, եղած խոշոր եղջերավոր անասունների գլխաքանակի բարելավման նպատակով։ Հանրապետական ու մարզային իշխանությունների հետ համագործակցության արդյունքում ընկերությունը Օձուն եւ Կուրթան գյուղերի տնտեսություններին փոխանցեց 5 շվից եւ Հոլշտեն տեսակի տոհմային ցլիկներ աճեցված հոլդինգի ֆերմաներում։ Ցլիկները բուծվել են Եվրոպայից բերված էլիտար արտադրողներից, նպատակ ունենալով Հայաստանում տարածել բարձր մթերատու խոշոր եղջերավոր անասունների ցեղերը։ Ծրագրի պայմանավորվածությունը ձեռք էր բերվել դեռ անցած տարի նախագահի ընկերություն այցից հետո։ Ընկերության տոհմային կովերը տարեկան մինչև 7000 լիտր կատնատվություն ունեն, փոխարենը մեր տեղականները մինչև 2000 լիտր։ Ես համոզված եմ, որ այս քայլով մենք անասնապահությունը ել ավելի արագ տեմպերով կզարգացնենք եւ ոչ միայն կատնատվությունը, այլ նաեւ մսատու խոշոր եղջերավոր անասուններ կունենանք։ Կուրթանի գյուղապետ Մհեր Գևորգյանն էլ ասում է, արդյունք մի քիչ ուշ կստանանք, բայց ճիշտ քայլ էր եւ համայնքը շնորհակալ է։ Հորտից մինչև կով դարձնելը մինիմում 4 տարի կամ 5 տարի է պահանջում, արդյունք կստանանք մի քիչ ուշ, բայց բնականաբար քայլը ճիշտ քայլ է։ Մեր փորձը, որը մենք ինքներս ենք կատարել Հայաստանի Հանրապետությունում, ցույց է տալիս, որ տեղական անասունի հետ խաչասերելու դեպքում շատ լավ, բարձր ցուցանիշներ են ստացվում, կատնատվությունը ավելանում է մոտ 40-ից 50%։ Եվ ուզում ենք, որ գյուղացիները հասկանան, որ պետք է ներդնել նոր տեխնոլոգիաներ, ու դրանով բարձրացնել մթերատվությունը եւ որակը։
Ցլիկները համայնքներին տրամադրվեցին 3 տարով։ Ի տարբերություն ոսկե ցլիկը ֆիլմի կոնտնտեսության հայտնի նախագահի, ագրոհոլդինգի մասնագետները կասկածներ չունեն, որ իրենց ցլիկներից միայն կաշին ու ոսկորը կմնա, ճիշտ հակառակը։ Ագրոհոլդինգի մասնագետները վստահ են, որ ոսկե փեսացուներին գյուղացիները լավ կպահեն ու կխնամեն։ Եռակողմ պայմանագրի արդյունքում վերահսկողություն ամեն դեպքում կլինի ընկերության, համայնքի ղեկավարի եւ մարզպետարանի կողմից, իսկ ագրոհոլդինգի կողմից նաեւ մասնագիտական աջակցություն կլինի։ Աննա Պեչենևսկայա, Վազգեն Մինասյան, մարզպետարանի ժամ։ Շարունակեք հետևել մեր թողարկմանը։ Հայաստանի Հանրապետության տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահը կառույցի աշխատակիցների հետ արդեն 3-րդ անգամ այցելում է մարզեր։ Այս տարվա առաջին այցելությունը Լոռու մարզում էր։ Այնտեղ մոնիթորինգ է իրականացվել մի քանի խոշոր սուպերմարկետներում եւ խանութներում։ Միաժամանակ անցկացվել է ուղղահայաց եւ հորիզոնական պետական օժանդակության հիմնական կատեգորիաները թեմայով սեմինար, որտեղ ներկա են եղել մարզի ղեկավար, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ եւ փորձագետներ։ Այցի ողջ ընթացքին մասնակցել է նաև մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Աննա Պեչենևսկայան նույնպես մասնակցել է սեմինարին։ Հուլիսի 24-ին Լոռու պետական կառույցների համար սպասված, իսկ մարզկենտրոնի սուպերմարկետների եւ խոշոր խանութների համար անակնկալ այցով Վանաձոր այցելեցին տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ներկայացուցիչները։ Այցի հիմնական նպատակը մարզում տնտեսվարողների հնարավոր թերացումները բացահայտելն ու սպառողների շահերի պաշտպանությունն էր։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահը նշեց, որ Երևանում շատ հաճախ են դիմում բողոքներ ստանում սպառողներից, ինչը չի կարելի ասել մարզերի մասին։ Վերջինիս խոսքով հարկավոր է նախ բացահայտել խախտումները, ապա աշխատել նաև սպառողներին իրազեկելու ուղղությամբ։ Մարզերում պետք է մենք ավելի ակտիվացնենք մեր գործունեությունը, համոզված ենք, որ մարզերում ևս շատ խնդիրներ կան, ցավոք մենք չենք ստանում բողոքներ մարզերից եւ այսպիսի այցերի միջոցով մենք ուզում ենք մեր գործունեությունը ակտիվացնել մարզերում ևս։ Վանաձորի խանութներում իրականացված մոնիթորինգից պարզ դարձավ, որ հիմնականում սպառողների իրավունքները խախտվում են կաթնամթերքի ու մսամթերքի շուկայում։ Խնդիրները տարբեր են՝ ժամկետի մակնշման բացակայություն, ժամկետնանց ապրանքի իրացում, ապրանքի անվան տակ մեկ այլ ապրանքի վաճառք եւ այլն։ Տնտեսվարողների կողմից սպառողին խաբելու կամ մոլորեցնելու նմանօրինակ դրսևորումների պատժի չափը տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ներկայացուցիչները չեն նշում։ Տեղում կատարում են գնումներ հետագայում գնված ապրանքի որակական հատկանիշները պարզելու նպատակով, եթե կասկածները հաստատվեն, տնտեսվարողները պատժից հաստատ չեն խուսափի։ Մինչ Վանաձորում ընթացքի մեջ էր մոնիթորինգը, ընթանում էր նաև ուղղահայաց եւ հորիզոնական պետական օժանդակության հիմնական կատեգորիաները թեմայով սեմինարը։ Ներկային մարզի ղեկավարը, համայնքապետեր, փորձագետներ։ Սեմինարի ընթացքում խոսվեց պետական օժանդակության վերահսկողության եւ հիմնական չափանիշների, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի, պետական օժանդակության տրամադրմամբ զբաղվող մարմինների դերի եւ այլ հարցերի մասին։ Վերջերս համայնքներում կատարվեցին ստուգումներ, այդ նաև կատարվեցին ստուգումներ առողջապահության ոլորտում եւ իհարկե այնտեղային բաստողություններ, կային թերություններ, որը արձանագրվել է տնտեսական մրցակցության հանձնաժողովի կողմից եւ այն այսօր քննարկվում։ Ըստ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանի, այս տարվա առաջին այցի շրջանակներում բացահայտված խախտումները մտածելու տեղիք են տալիս։ Եթե խոշոր տնտեսվարողներն են համարձակվում թույլ տալ զգալի խախտումներ, ապա փոքր տնտեսվարողներից ինչ սպասել։ Աննա Պեչենևսկայա, Ազգանուշ Մկրտչյան, մարզպետարանի ժամ։ Արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչությունն ամփոփել է անցած կես տարին։ Կիսամյակային հաշվետվությանը մասնակցել է նաև մարզպետը։ Փրկարարական վարչության պետն ու ստորաբաժանումների աշխատակիցներն ամփոփ ներկայացրել են անցած 6 ամիսների ընթացքում մարզում գրանցված արտակարգ պատահարները, համեմատական են տարել նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ։ Նախորդ 6 ամիսների ընթացքում Լոռու մարզում 498 արտակարգ պատահար է գրանցվել նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 213-ի փոխարեն։ Արտակարգ դեպքերն աճել են, զոհերի թիվը բարեբախտաբար նվազել է նախորդ տարվա հետ համեմատած։ Դեպքերի մեծ մասը տեխնացին են, հատկապես մեծ թիվ են կազմում ճանապարհատրանսպորտային պատահարները։ Տարերային բնույթի դեպքերը եւս քիչ չեն։ Գրանցված ահազանգերի գերակշիռ մասը անտառային եւ չոր խոտածածկի հրդեհներն են։ Սա հաշվետվության ամենաանհանգստացնող մասն է։ Լոռու անտառները շարունակվում են այրվել, այս տարի էլ հսկայական հեկտարներով անտառներ են մոխրացել։ Արտակարգ պատահարների արդյունքում վնասի չափն անցնում է 3 միլիոնը։ Հրդեհների թիվը մարզում աճել է 254-ով։ Հրդեհների հետևանքով զոհեր չեն գրանցվել։ 2011-ին ունեցել ենք 4 զոհ։ Վիրավորվել է 1 մարդ, ընդհանուր տուժածների 4.2%-ը, 2011 թվականին նույնպես եղել է 4-ը, 28.6%-ը։ Հրդեհների հետևանքով զոհերի թիվը նվազել է 4-ով, վիրավորվողների 3-ով։
Հաշվետվությունը ներկայացնելուց հետո Լոռու մարզային փրկարարական վարչության պետ փրկարարծառայության գնդապետ Հրաչ Անտոնյանը պատասխանեց նաև մարզպետի հարցերին։ Համակարգում մասնագետների պակաս կաթափուր աշխատատեղերը համալրելը հեշտ չէ։ Սա մի շարք օբյեկտիվ պատճառներ ունի։ Նախ կառուցվածքային փոփոխությունները, ցածր աշխատավարձը, նաև այն, որ ժամանակին պարտադիր զինծառայությունից խուսափելու համար զինգրքույկում գրվել է ոչ պիտանի շարային ծառայության համար։ Այս պատճառով տվյալ մարդը համակարգում աշխատելու իրավունք չունի։ Իսկ լավ աշխատող եւ համակարգում ներդրում ունեցած մասնագետների ցինգը անբասիր ծառայության համար պարգևատրվեցին մեդալներով։ Պարգևները հանձնեց մարզպետը։ Աննա Պեչենևսկայա, Վազգեն Մինասյան, մարզպետանի ժամ։ Լոռու մարզի 2010-13 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի 2012 թվականի տարեկան աշխատանքային պլանով նախատեսվում է, որ գազիֆիկացումը մարզի զարգացման կարևոր նախապայմաններից մեկն է։ Երկարատև ձմեռները եւ այլ ընտրանքային էներգիայի աղբյուրների բացակայությունը ընդգծում են բնական գազի մատակարարման հրատապությունը համայնքների համար։ Համայնքներում գերակա խնդիր է համարվում գազամատակարարման ցանցի կառուցումը։ Գազի առկայությունը յուրաքանչյուր տնային տնտեսությունում նշանակում է շուրջ 10-ից 12 խորանարդ մետր վառելափայտի խնայողություն, որն իր հերթին կնպաստի անտառահատումների էկոլոգիայի ու դրանից բխող խնդիրների լուծմանը։ Ավելի էժան վառելիքի առկայությունը կարող է նպաստել սահմանամերձ համայնքների զարգացմանը, ինչը հանրապետության համար ունի ռազմավարական նշանակություն։ Հայրուս գազարտի ներդրումները բավարար չեն ապահովելու համար գազամատակարարումը նույնիսկ հիմնական գազատարին կից համայնքներում, քանի որ նման միացումները փոքր համայնքներին տնտեսապես ձեռնտու չեն։ 2011 թվականի հունվարի 1-ի դրությամբ Լոռու գազամատակարարող կազմակերպության կողմից վերականգնված եւ գազիֆիկացված բնակավայրերում վերականգնվել է թվով 61346 առանձնատներ եւ բնակարաններ, որից թվով 29357-ը Վանաձոր քաղաքում։ Լոռու մարզի 2010-13 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրով 2012 թվականի գազամատակարարման ոլորտի համար պահանջվող գումարը եղել է 797 միլիոն դրամ, փաստացի պլանավորվել է 108 միլիոն դրամ, որից պետբյուջեից հրատապ աշխատանքների պլանով նախատեսվել է 35 միլիոն դրամ ծավալով աշխատանքներ։ Տարվա ընթացքում գազամատակարարման աշխատանքներ կիրականացվեն Սպիտակում, Կողեսում, Մղարթում եւ Քարինջում։ Եթերում մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը եւ համայնքային լուրեր։ Շնողի միակ կոմբայնը այս անգամ վարձակալել է Սարիբեկ Ամիջյանյանում։ Հացահատիկի բերք թեև նախորդ տարվա համեմատ 2 անգամ պակաս է ստանալու, սակայն կոմբայնի վարձակալման ու ընդհանրապես ցանքի համար նախորդ տարուց ավելի գումար է ծախսել։ Սարիբեկ Ամիջյանի հացահատիկի դաշտը գյուղում լավագույններից է, սակայն ստացված բերքից նա դժգոհ է։ Ասում է, որ այս տարի եղանակը հացահատիկի համար բարենպաստ չի եղել։ Մի հեկտարի վրա մեր գյուղացիք ծախսելու 300-350 դոլար այդքան դոլարով, իսկ դրամով մի 120,000 դրամ հեկտարի ծախսալու մի մարդը։ Եթե սեբանը պարտանուտը հետը տալիս, իսկ եթե չի լում, ընդոլ բերք չի լում։ Նույն հողատարածքում եւս նախորդ տարի Սարիբեկը ցորեն է ցանել, 1 հեկտարից ստացել է 8 տոննա հացահատիկ, սակայն այս տարի ընդամենը 3.5 հեկտար կստանա։ Գյուղացիները, որոնք ցանքաշրջանառություն են կատարել եւ կարողացել են մշակությունն իրականացնել ագրոտեխնիկական կանոններով, այնուամենայնիվ այդքան էլ դժգոհ չեն։ Կա լավ արտեր կան, ասենք որ հնարավորությունները լավ մշակել են, բոլիմենը լավ է, քիչ տարբերություններ կան։ Շնողի գյուղապետը նշում է, որ կառավարությունից ստացած առաջին վերարտադրության սերմացուն շնողի բնակլիմայական պայմաններին դժվարությամբ հարմարվեց։ Ցորենի եւ գարու ցանքսերից գյուղացիների սպասելիքները ամբողջությամբ չարդարացան։ Բերքի սակավությունը համայնքի գյուղատնտեսը կապում է անբարենպաստ եղանակային պայմանների հետ։ Ջերմաստիճանը բավականին բարձր լինելու հետևանքով հացահատիկը շուտ սկսեց հասկակալել, կարճ մնաց եւ բերքատվությունը դրանից բավականին ցածր է։ Կառավարության տված սերմացուն, մենք սերմացուին չենք վերագրում, դա վերագրում ենք հիմնականում եղանակի կլիմայական անբարենպաստ պայմանների հետևանքով։ Թեև հացահատիկի ցանքսի համար կատարված ծախսերն այս տարի գյուղացուն եկամուտ չբերեցին, սակայն պտղի աննախադեպ բերքի շնորհիվ կարելի է ասել գյուղացու վնասը փոխհատուցված է, քանի որ այստեղ հիմնականում մանր տնտեսություններ են, որոնք եւ այգի ունեն եւ անասուններ եւ հացահատիկի դաշտեր, ասում են գյուղապետարանում։ Մերիկոլելյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Նախկինում, երբ գործում էր Բագրատաշյանի շուկան, առևտրով զբաղվող քարկոփեցիների թիվը մեծ էր, մի մասն էլ աշխատում էր հայտնի այդ շուկայում։ Հիմա Բագրատաշյան Ալավերդի միջպետական ճանապարհին քարկոփեցի ընդամենը մի քանի կին է առևտրով զբաղվում։ Այստեղ մշտապես բարձրորակ պտուղ ու բանջարեղեն են վաճառում, սակայն գինն էլ ցածր չէ, ասում են մայրուղով երթևեկող վարորդները։ Մերիկոլոլյանը ծանոթացել քարկոփեցի կանանց ճանապարհամերձ առևտրին։
Քարկոպեցի Աղունի Խախվերդյանը պատմում է, որ գնորդներին հատկապես գրավում է մրգերի ախորժելի տեսքը, այնպես որ հարևան ճոճկանեցիներից աշխատում է լավագույն մրգերը գնել վերավաճառելու նպատակով։ Վաճառում ենք, մի մասը կոճք են լցնում, մի մասը ուտում, այնքան որ գոյատևում ենք, սենց ասած։ Ամուսինը չի աշխատում, ուսանող երեխայի ծախսերը հոգալու նպատակով սկսել է գումար վաստակել առևտրի միջոցով։ Քարկոպ համայնքը հողատարածքներ չունի, իսկ տնամերձ հողից ստացված բերքը բավականեցնում է միայն տան կարիքների համար։ Սեփական փոքր այգուց քարկոպեցիները կարողանում են վաճառել միայն թուզ ու արքայախնձոր։ Արդեն 90 թվից մենք բնակվում ենք հյուրանոցում, ժամանակավոր կացարան տվեցին, մեր տունը քանդեցին, այս մեր տան տեղը մենք փոքր այգի ենք գցել, այդ այգով ենք օգտվում, դրանից ենք օգտվում։ Անկամ այդ հյուրանոցում էլ որ ապրում ենք, ոչ մի փաստաթուղթ չունենք։ Եթե քարկոպեցի կանայք տարվա մեջ մի քանի ամիս ժամանակավոր աշխատանք ունեն, ապա տղամարդիկ անգործեն ամբողջ տարին։ Պատվերներ չունենալու պատճառով արդեն 2 տարի է չի գործում քարկոպի խճի գործարանը։ Պրոշնաստ ունի, որ իր объемը, դրաբիլկայի объемը 430 կուբամետր։ Խորհրդային միության տարիներին խճի գործանում մինչև 130 մարդ էր աշխատում, իսկ վերջին տարիներին աշխատողների թիվը հասել էր 30-ի։ Թեև գործարանը չի աշխատում, սակայն թալանված չէ եւ ցանկացած պահի կարող է վերագործարկվել, եթե իհարկե պատվերներ լինեն։ Մինչդեռ օլիգարխիկ տնտեսության մեր պայմաններում բոլոր տեսակի գնումների պատվերները գնում են նույն օլիգարխներին պատկանող նույնանման ընկերություններ եւ բարձր որակի համարում ունեցող քարկոպի արտադրանքը պահանջարկ չունի։ Առնվազն այսօր պետք է մեզ մի 200-250 կուբ գոնե կուբամետր մեզանի օրական դուրս գնալ։ Հարություն Անդրեասյանը նշում է, որ գործարանը կարող է շահույթով աշխատել միայն այն դեպքում, եթե պատվերները շատ լինեն։ Հակառակ դեպքում տարվա մեջ գործարանը կաշխատի 1-2 ամիս։ 100 կուբամետրի մա 30 բանվորին ոնց կարաս բերես աշխատացնես։ Մի օր, 2 օրում, 100 կուբամետրը թող կես օր էլ չի քաշի 100 կուբամետր։ Ոնց կլի, հետո ոնց վարձատրես։ Խճի գործարանի լավագույն մասնագետների մեծ մասը արդեն թոշակառուներ են, իսկ երիտասարդների մեծ մասը գյուղից հեռացել է։ Մերի Կոլորյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը մնացած համայնքային լուրերը մեկ տեսաշարով։ Սպիտակի տարածաշրջանի Ջրաշեն գյուղը շուրջ 800 հեկտար վարելահող ունի, որից ոռոգվում է միայն 160 հեկտարը։ Մնացած 640 հեկտար հողատարածքը անջրդի է, սակայն ջրի պակասությունը չի խանգարել եւ ջրաշենցիները այս տարի շուրջ 400 հեկտար հացահատիկ են ցանել, 250 հեկտար էլ գարի։ Ջրաշենի գյուղատնտեսական նշանակության հողերի 500 հեկտարը սեփականաշնորհված է եւ պատկանում է գյուղացիներին, սակայն նախկին ոստիկան Սուրեն Ազիզյանը դեռևս սեփական հող չունի եւ իր բանջարանոցը հիմնել է նախկին հեղեղատարի տարածքում։ Հիմա բանջարանոցում աճեցնում է տարբեր տեսակի բանջարեղեն։ Սուրեն Ազիզյանը նպատակ ունի նաև փոքրիկ սերմաբուծական տնտեսություն հիմնել։ Առայժմ զբաղվում է կարտոֆիլի սերմերի արտադրությամբ։ 74 սորտի կարտոշկի սերմ են բերում։ Մասիս եմ գնում եմ Մալավերդի, Երևան, որտեղից ասես բերում ենք։ Իսկ Կատնաջուր գյուղը շուրջ 2000 բնակիչ ունի։ Գյուղացիների հիմնական զբաղմունքը անասնապահությունն է, որը վերջին 2 տարիներին զարգանում է։ Գյուղմթերքի արտադրությունից Կատնաջուրը հայտնի է կարտոֆիլագործությամբ։ Ստացված հացահատիկի բերքը բավարարում է միայն գյուղացու պահանջները։ Վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագրով գյուղում ջրամատակարարման ցանցի բարելավման ծրագիր է իրականացվել։ Արտակարգ իրավիճակների վարչության հետ էլ վերջերս գյուղի սելավատարերն են մաքրվել։ 2007 թվականից Կատնաջուր համայնքը գազիֆիկացված է։ Գյուղի առանձնատների 97%-ը գազ ունի, սակայն նորից սկսել են ջեռուցումը կազմակերպել վարելափայտի միջոցով, ինչը կասեի ես առումով չեմ տեսնում, որ դա դրական է, քանի որ վարելափայտով ջեռուցումը ընդհանրապես կասեի կենսամակարդակի չի ստանում։ Ստեփանավանի տարածաշրջանի Ուրասար նախկին Կույբիշև գյուղի արոտավայրերը շատ անասնապահական տնտեսությունների համար հեռագնա արոտավայր են ծառայել։ Գյուղի առաջին անվանումը եղել է Չիբուխլի, ասում են այստեղ իրենց անասուններն էին պահում Վրաստանի Բոլնիս քաղաքի եւ Նոյեմբերյանի անասնապահները, ովքեր էլ հետագայում այստեղ հիմնեցին առանձնատներ։ Հեռագնա այս արոտավայրերը անասնապահության համար բարենպաստ պայմաններ ունեն։ Հիմա էլ ուրասարցիների եկամուտի հիմնական աղբյուրը անասնապահությունից ստացված եկամուտներն են։ Այժմ 250 գլուխ կատնատու կով ունեն։ Մեխակ Ամիրխանյանը գյուղի կաթ հավաքողն է, իր մեքենայով օրական շուրջ 2 տոննա կաթ է տանում Տաշիրի տարածաշրջանի Կատնարատ գյուղի կաթի վերամշակման արտադրամաս։ Մեխակը նշում է, որ նախորդ տարի կաթի գնի ավելացման հետ գյուղում կտրուկ ավելացավ նաև անասունների թիվը։ Շատ ընտանիքներ նույնիսկ վարկով անասուններ գնեցին, սակայն հիմա կաթի գնի նվազման եւ խոտի սակավության պատճառով շատերը պատրաստվում են հարկադիր մորթ կատարել։ Առաջ դե հեկտարից գոնե մի 2 տոննա ստացվում է, հիմա 6-700 կիլո խոտ է ստացվում հեկտարից։
Սպիտակ քաղաքի Ֆրիտյով Նանսենյանվան բժշկական կենտրոնի տնտաբերական բաժանմունքում 1988 թվականին հաջորդած տարիներին աննախադեպ քանակի ծնունդներ էին գրանցվում։ Մանկաբարձներն ասում են, որ տարեկան միջինը 2000 ծնունդ էին ընդունում։ 1996 թվականից սակայն Սպիտակ քաղաքի բժշկական կենտրոնում ծնունդների թիվը սկսեց պակասել։ Այժմ այստեղ տարեկան 300 երեխա է լույս աշխարհ գալիս։ Առողջապահության ոլորտի բարեփոխումները, մասնավորապես ծննդօգնության համակարգի ներդրումը ազդեցություն է ունեցել հիմնականում գյուղական բնակավայրերի ընտանիքների վրա, ասում է տնտաբերական բաժանմունքի մանկաբարձուհի Ամալիա Հովանեսյանը։ Եթե նախկինում կանայք բավարարվում էին 1-2 երեխայով, հիմա 3-րդ եւ 4-րդ երեխան են ունենում։ Հիմա անվճար է, հետո էլ նպաստը շատանում է երեխաների, ֆինանսապես վարձատրվում են, 2-րդ, 3-րդ, 4-րդ երեխան ավելի շատ են ստանում։ 1988 թվականից հետո Կատնաջուր համայնքի գրադարանը տեղակայված էր վագոն տնակում։ Համայնքային կենտրոնի կառուցումից հետո գրադարանը տեղափոխվեց վերանորոգված սենյակ։ Գրադարանի ընթերցողների թիվը վերջին տարիներին նույնն է մնացել։ Տարեկան միջինը 50 ընթերցող են ունենում։ Հիմնականում գյուղի ուսանողներն ու տարեցներն են օգտվում գրականությունից, նշում է գրադարանավարը։ 830 կտոր գիրք կա այստեղ։ Գրականության մի մասը նոր է, սակայն գեղարվեստական գրքերի պակաս կա։ Ծովինար Արշակյանը նշում է, որ գրադարանը մեծ կորուստներ ունեցավ հատկապես երկրաշարժի ժամանակ։ Հետո արդեն նոր գրականությամբ գրադարանը չհամալրվեց երկար տարիներ։ Դա գալիս է նրանից, որ արդեն այս ինտերնետները կա, ինչ որ բան դրա համար պակասել է։ Եվ մեր վերջին տեսանյութում Սարգսյանների ընտանիքում կավագործությունը ավանդական արվեստ է, որը փոխանցվել է սերնդեսերունդ։ Նույնիսկ ընտանիքի 3-ամյա դուստրը մասնակցում է կավի մշակմանը ու սեփական ձեռքերով խեցեղեն է պատրաստում։ Այս արհեստանոցում կավից պատրաստած հարյուրավոր իրեր կան եւ գրեթե ամեն օր դրանց թիվն ավելանում է։ Նախկինում կավի աշխատանքները ցուցադրվել են նաեւ մայրաքաղաքում։ Գործեր են եղել, որ այն ժամանակներում Երևանի մանկական պատկերասրահում ցուցահանդեսադրվել ահագին 6 ամիս ժամանակ մնացել այնտեղ դրված։ 1990-ական դժվարին տարիներին Սարգսյանները այս աշխատանքով նաև եկամուտ էին վաստակում, խեցեղենի վաճառքով կարողանում էին օրվա հացի խնդիր լուծել։ Սակայն վերջին տարիներին կավից պատրաստված հուշանվերներն ու կենցաղային տարբեր իրերը Համլետը չի վաճառում, միայն նվիրում է։ Հիմնականում շատ նվիրում ենք մարդկանց, ասենք ես չգիտեմ, եթե նվիրում ենք մեկին այդ մարդը գոհալինում Կարելի ասել այդ բանն էլ իր հաճույք ունի։ Կավը, որ վարպետի ձեռքում վերածում է գեղեցիկ իրերի, բերվում է Գեղարոտից։ Ամիսներ շարունակ մշակում է, հետո միայն դառնում կավագործության համար պիտանի նյութ։ Համլետը պատմում է, որ միայնակ ինքը չի կարող զբաղվել այս գործով։ Ընտանիքի բոլոր անդամներն անհերիք ունեն ու հաճույքով մասնակցում են կավի մշակմանը։ 1000 ձևի մշակվում, աղվում, այդ ամեն ինչը մամասանում մինչև դառնում է աշխատելու գործ կավ։ Համլետը մի քանի տարի նաև գյուղի դպրոցում գործող գեղագիտական կենտրոնում է դասավանդել։ Շուրջ 30 աշակերտների ուսուցանել է իր արհեստը, սակայն ֆինանսավորման բացակայության պատճառով կենտրոնը փակվել է։ Ընտանեկան արհեստից եկամուտներ ստանալու մասին Համլետը առայժմ չի մտածում։ Միայն մի երազանք ունի, որ իր երեխաները շարունակեն կավագործության ընտանեկան ավանդույթները։ Առաջինը նախ մենք ենք ուզում, որ ոնց որ սա պապական գործ չկորի պատվաբեր գործա, հարգանքով գործա, երեխեքն էլ սովորեն ավելի շատ, թե մենք ես կանենք սովորը իրանք ավելի բարսագույն կրթություն ունենան արվեստի գծով։ Մերիկոլորյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եվ ամենավերջում այս թողարկումը մեր հաղորդաշարի 17-րդ թողարկումն էր։ Լոռու մարզպետանի լրատվության հասարակայնության հետ կապերի բաժինը եւ մարզպետանի ժամի ստեղծագործական խումբը շնորհակալություն է հայտնում բոլոր նրանց, ովքեր անցած 4 ամիսներին հետաքրքրվել են մարզային իշխանության կողմից իրականացվող աշխատանքներով, համայնքային անցուդարձով ու ակտիվորեն հետևել են մեր թողարկումներին։ Մենք շնորհակալություն ենք հայտնում նաեւ մարզային իշխանությանը, մարզպետին, վարչությունների ու բաժինների պետերին, համայնքների ղեկավարներին նշված ժամանակամիջոցում մեզ հետ բաց ու պատրաստական աշխատելու համար։ Տեղեկացնենք, որ մեր ստեղծագործական խումբը մեկնում է արձակուրդ եւ մարզպետանի ժամը կրկին եթերում կլինի սեպտեմբերի 3-ին նոր գաղափարներով ու նոր մոտեցումներով։ Մաղթում ենք հաճելի հանգիստ, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։